Անկախ Հայաստանի պատմության լավագույն մարզիկներից Գյումրեցի ծանրող Տիգրան Վարդանի Մարտիրոսյանը դերմանուկ հասակից սիրել է սպորտը, ինչպես ինքն է սիրում նշել, հիվանդ մարզական ֆանատիզմով։ Միջև ծանրացողը բարձրացնել ուժերը փորձել է ցյուդո մարզաձևում, սակայն կար ժամանակ անց հասկացել է, այնտեղ անելիք չունի, ցանկալի հաճույքը չի ստանում։ Առաջին մարզումից հետո հասկացել է իր մարզաձևը ծանրամարտն է։ Սպորտը առանց բացի ֆիզիկական վերականգնումից, նաև հոգեկան այդ վերականգնումը, որ չեղավ, հաջողություններ չեն լինի։ Հիմա մեկը կարող է երաժշտություն կլսի, մեկը կարող է մշակույթով կհետաքրքրվի, մյուսը կարող է գիրք կարդա, այսինքն ինդիվիդուալ է այդ ամեն ինչը։ Ասենք որ ինչ որ մի հատ տեղատոմ չկա, որ ասեմ, այ ասենք վայ պիտի գիրք կարդաս, վայ պիտի երաժշտություն լսես կամ զբոսնես, ամեն մարդ ինքը արդեն ըստ իր բնավորության։ 90-ականներ հետ երկրաշարժյան Գյումրի ծանր օրեր։ Տիգրանն ուներ նպատակ, որին հասնելու համար չի կանգնել ոչինչի առաջ, կարողացել է անել անհնարինը, միշտեր կարող էր ընդմիշտ հաշմանդամ մնալ, ստացած ծնկի ծանր վնասվածքի պատճառով։ Մենք մամի լույսի տակ ենք պարավել կամ տղաներից, ինչ-որ ծնողներից մեկի ավտոմեքենա մոտիկ եղել, ակումուլատորով լույս ենք քաշել, ինչ ձեռքերս ընկել է, պեշկը վառել ենք, վերջում քտերից ներսից ու դրսից մազուտ է եղել։ Լուսավորություն է չկար, այս պատուհաններով այն ժամանակ տեսեք, լրիվ սև էր, որտեղ մոմի լույսի տակ էին ծանրները պարավում, ցուցեր, ոչ մի բան չկար, մեկ էր պեշկ էին դրել, դու չեմ ծխարվում, մի փոքր տակ անում էինք, այնը ծանրաձողներ էինք մոտիկ պահում, որ ծողերը ձեռներին չկան ուսան։ Մեծ ակնածանքով է խոսում մարզիչների մասին, նրանց օգնությամբ շատ դժվարությունների միջով է անցել, անմիջական էին, արհեստական ոչինչ չկար, նշում է Տիգրանն ու հիշում, ցավով էին տանում իր ու ընկերների ցանկացած սայտակում, կրկնակի ուրախանում ամենաչնչին հաջողությունից։ Թե այն ժամանակ, թե հիմա, թե ապագայում հաղթողը եղել է Լեննագանցու Թուխը, այդ հաստատ է, ոգին է հաղթել, ու ինձ գտա մեր մեծ բանաստեղծներից մեկի տողերը իսկական համահունչ է, էլի Գյումրեցու բնույթին։ Սկսեինք ասֆալտ ճամփով չի երտակ, երադասում է ճամփաշինել։ Մարզվել է երջանկահիշատակ Վարդան Միլիտոսյանի գլխավորությամբ, ինչպես նաև Արտակ Գևորգյանի ու Վահան Փիճախչյանի, վերջիններս դեռ շարունակում են սերունդներ կրթել։ Խոստովանում է, որ երկրորդ ու գլխավոր մարզական շունչն իրեն Վահան Փիճախչյանն է տվել։ Չնայած պատանեկան տարիքում նվաճած մեդալների դեռ շատ սովորելու ու կայանալու տեղ ուներ, եղածը պահպանել, կրկնապատկել ու ավելացրել է հենց Վահան Փիճախչյանը։ Մոտ եկավ 2001 թիմներ կարծեմ եթե մի շորս նշանը, արդեն Եվրոպայի կրկնակի պատանեկան չեմպիոն տարած Մարտիրոսյան Տիգրանը։ Մարտիրոսյան Տիգրանը կարող եմ ասեմ, որ արդեն հասել էր այն եզրակացին, որ մոդեր վերջացնելու ինչ կարելի է, էլի։ Մի քիչ զրուցելու, հոգեբանական ու ավելի նպատակաված աշխատանքի շնորհիվ նորից սկսեց Տիգրանի մոտ եկավ մեծ ցանկություն, մեծ սպորտի մեջ աշխատանքը համարություն է, ոնց որ ասա, ցուցադրելու, որտեղ պատանեկան սպորտը ուրիշ է, մեծերի սպորտը ուրիշ է, էլի։ Չեք սաջին վպոլյոնի ոյն, կողքիտ շրջապատում, թե մարզիչը պտի ժամանակին ճիշտ խոսքեր կտնին, որ կարողանաս հաղթահարես։ Պատանեկան տարիքում հաճախ է քաշ գցել, արդյունքում 90 կիլոգրամին հասնելը մնում է երազանք, իսկ օլիմպիական չեմպիոնի փառքին հասնելուն խանգարում ստացած ստաստակի վնասվածքը ու բավարարվում միայն արծաթով։ Վստահ է, հարազատ հողն ու ջուրը շատ չեմպիոններ է տալու։ Վերջել չի անի Լեննագան չեմպտոքսեի, քանի կերտատ կան շատնակը, ու ես տարիները ծույս տվեցին, որ այդպես է, ու էլի կշատնա։ Դի ես դրանում համոզված եմ, մեր քաղաքում այդ սպորտային նշաձողը շատ բարձր է դրած։
Դժվարանում է առանձնացնել հարազատ քաղաքի որևէ անկյուն, այստեղ ամեն ինչը նրան հոգեհարազատ է։ Լիահույս է, Գյումրին կառուցվելու է, ծաղկելու է ու նոր շունչ առնելու իր վարպետների ձեռքերով։